ԱՀԿ-ն բյուջեի վերաբերյալ խոսելիս ընդդիմությունը նշում է, որ հեղափոխական ցուցանիշներ չկան, ԲՀԿ-ն ստամ են այնի դեմ է քվեարկելու, ինչ կասեք այս մասի, եւ նաեւ որպես նախկին փոխվարչապետ դուք ինչպիսի գնահատական կտաք, եւ երկրորդ հարցը վերաբերում է Արայք Հարությունյանի հրաժարականի պահանջներին, ինչ կասեք ձեր թիմակցի հրաժարականն են պահանջել։ Հենց կանոնն է, լավ։ Բյուջեի մասին քննարկումները դեռ ընթանում են, հենց այս վարկյանին ընթանում են։ Այն պահին, երբ որ ես դահլիճից դուրս եմ եկել, դեռևս հարակից զեկությունների հերթներ, եւ ես դեռ չեմ հասցրել լսել ընդդիմությունը ինչ դիրքորոշում է հայտնում բյուջեի նախագծի վերաբերյալ, ինչ վերաբերում է, ենթադրաբար պիտի դեմ լինեն, որովհետեւ այդպես ավանդաբար ընդդիմությունը միշտ ցանկացած գրեթե բանաձևային ձևով է գործում այս դրույթը, ընդդիմությունը միշտ բյուջեի նախագծին դեմ է լինում, ես այլ բան չեմ հիշում գոնե։ Ինչ վերաբերում է Արայիկ Հարությունյանի, կրկնում եմ, ես սատարում եմ Արայիկ Հարությունյանի վարած բարեփոխումների քաղաքականությանը, ես կարծում եմ, որ Արայիկ Հարությունյանը նոհամենտեպես այն թեզերը, որոնք հրապարակ է դրել եւ որոնց համար հիմա կա այս ալիքը քննարկման, այս թեզերը ես կրկնում եմ, որ համընկնում են նաև իմ պատկերացումներին, այսպես ասեմ։ Ես այս մասին առիթ եմ ունեցել, օրինակ, եկեղեցու պատմության առարկայի դասանման մասին առիթ եմ ունեցել խոսել նաև Էջմիածնում, հոգևոր խորհրդում, անդամների ներկայությամբ, համաձայնել ենք կամ չենք համաձայնել իրար հետ, բայց քննարկել ենք հրաժարականի պահանջ նախարարի, ես կարծում եմ, որ բացարձակապես չկա, ոչ թե չկա, այլ կգնում եմ հիմք, բացարձակապես չկա։ Ավելին ասեմ, կարծում եմ դուք ինքներդ ինձնից լավ քաջատեղյակ եք, թե որ այսպես ասած դասադուլ կամ գործադուլ անող կամ հրաժարականի պահանջով հանդես եկող այդ մարդկանց թվում իրականում մարդիկ են, ովքեր ունեն խիստ ընդգծված եւ շատ հեշտ ապացուցելի կուսակցական կամ եթե ոչ կուսակցական, ապա շատ կոնկրետ քաղաքական կենտրոնների շահեր ներկայացնելու անցած ճանապարհ կամ վկայություն, ինչպես ուզում եք ձևակերպեք, եւ այս հրաժարականը պայմանավորված է մեծամասամբ եւ հիմնականում այդ կապերով, այդ քաղաքական կապերով, այդ քաղաքական ենթատեքստով, իսկ մնացածը զուտ, ես համոզված եմ, միայն պատրվակ են այս հարցը առաջ քաշելու եւ ինչ որ թեժ աշնան իմիտացիա գոնե ստեղծելու կամ տպավորություն ցողելու։